Բարի երեկո։ Այս Կիրակի Հայաստանի մայրաքաղաք Երևանում մեկնարկեց այս տարվա թերևս ամենակարևոր իրադարձություններից մեկը, իրադարձություն, որ դուրս է հայաստանյան շրջանակներից եւ ավելի շատ համահայկական նշանակություն, կարևորություն եւ խորհուրդ ունի։ Խոսքը բնականաբար համահայկական խաղերի մասին է, այս Կիրակի Երևանում Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում վառվեց համահայկական խաղերի ջահը եւ խաղերը մեկնարկեցին։ Այս տարվա համահայկական խաղերը թվով 6-րդը աննախադեպ են այս ամբողջ պատմության մեջ, աննախադեպ են եւ մասնակիցների քանակով եւ քաղաքների աշխարհագրությամբ։ Այս լայն աշխարհագրությունը մեզ հնարավորություն է տալիս ընտրել եւ հրավիրել այն համայնքների պատվիրակությունների ղեկավարներին, որոնք վերջին 1-2 տարիների ընթացքում եղել են համայն հայության եւ ընդհանրապես աշխարհի ուշադրության կենտրոնում։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ համահայկական խաղերում Հալեպի պատվիրակության պատասխանատու Շողիկ Շարոյանի եւ Քեսապի պատվիրակության պատասխանատու Շանթ Լենթյանի հետ։ Բարի երեկո, բարով եք եկել։ Գիտեք, համահայկական խաղերին առաջին անդրադարձը այս ձևաչափում, այս ֆորմատում մենք ունեցանք անցած ուրբաթ օրը, երբ դեռ նոր պիտի խաղերի բացման արարողությունը կայանար, եւ ես զրուցում էի համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի հիմնադիր անդամների հետ, նրանցից մեկը Ռոլանդ Շարոյանն է, եւ հիմա ես նկատեցի, որ Շողիկ Շարոյան ազգանունների ինչ-որ այսպես համընկում կա, ինչ-որ բարեկամական ազգակցական կապեր ունեք, թե ոչ, հա՞։ Այո, Ռոլանդը իմ հորս, օրեղբորը զավակն է։ Այո, արդեն հոսաշնակ քյուղն են իրենք եւ սասունցի են եւ օրեղբորս, այսինքն զավակ գաշվեմ իրեն Ռոլանդ Շարոյանի եւ պաստորեն Շարոյանները այսպես ակտիվ ներգրաված են այո եւ սասունցի են սասունցի եւ սպորտ շատ գսիրեն այո վաղուց է որ համայկական խաղերի կազմակերպման աշխատանքներում ներգրաված եք ոչ ես սուրյո համա այսինքն ընտանուր խաղցող եղած եմ սպորտ բասկետբոլիստ եղածեմ, լողորդ եղածեմ, նաև պինպոն, այսինքն սեղանի տենիս, այն եւ հավաքական խումբերի խաղացած եմ, բայց առաջին անգամն էր, որ ես առիթ ունեցա Հայաստան եկել եմ ասկից շատոնց 30 տարի առաջ, բայց այս տարի համայկական խաղերը առաջին անգամն է, որ ես կմասնակցեմ, բախտ ունեցա։ Հիմա որպես մարզիկ, թե որպես պատվիրակության պատասխանատու։ Եվ պետք է լավ մարզի մարզիչ ալ այսօր մարզ այսինքն քոչ եւ պատվիրակության պատասխանատու եւ մարզիչ հա նախկինում էլ մարզիկ այսինքն ամբողջովին նվիրված եք այս աշխատանքին այո եւ ջեմարանի մեջ ուսուցչուի մարզական մարզանքի ուսուցչուի էի բայց բادرազմ պերմով 4 տարի արդեն մարզանք չկա ուրիշ գործ գնարեմ ջեմարանի դպրոցներս Իսկ Շանթը այս աշխատանքի նորեգեմ, ես այս աշխատանքի նորեգեմ դեռ։ Ինչպես գիտեք, կեսապ չունենք մարզական ոչ մեկ բան մարզական չունենք։ Մենք մեզի պատրաստություններ, ներքին պատրաստություններ։ Ուզեցինք պատրաստել եպ մեզի սվեցա, որ պիտի մասնակցիք այս դարի։ Ուզեցինք երդասարտները, բավական երդասարտներ փորձեցինք աս մասնակցության մասնակցին աս գազմագերբության։ Աշխատանքի սկսանք 2-3-4 ամիս առաջ աշխատանքի սկսանք։ Ֆուտբոլի խումբ ունենք, ֆուտսալի մզդիկ խումբ ունենք։ Գաշխատեինք վրան, բայց արդեն երդասարտ չեր մնացած, փոքր են։ 19-20 տարեկան են մեր դակը։ Գրցանք ֆուտսալ մզդիկ խումբ պատրաստել ներքին աշխատանքներով։ Դպրոցական դակային գրցանք տենիս պատրաստել, որ ինքլատակիա քաղաքը կմնա։ Շախմատ, հրացկություն եւ սեղանային տենիս։ Ասպաներ գրցանք պատրաստել։ Մեզ համար առաջի անգամն է որ գմասնակցինք որ շատ մեծ ուրախություն է երդասարտներուն համար բոլոր քեսաբի համար որ բոլոր նստած տելևիզիոն TV-ին արջեւ այսինքն մեզի կսպասեն երեք որ պատսումը դեսնեն մեզ իրեն զավակները դեսնեն այսինքն մեծ ուրախություն էր մեզի համար եւ տեսել էին տեսել էին մեկ մասը տեսել էին մեկ մասը չի տեսել նգարներով արջը ուրեն ուրախությունը բավարար արդեն իրեն ծնողներուն համար քանի մարզիկներով եք մասնակցում 18 մարզիկով մասնակցում քեսապիս 18 մարզիկով 18 մարզիկով այո իսկ Հալեպը 42 Հալեպը ավելի մեծ ներկայացուցիչ է։ Այո, Հալեպը մեծ է, հայտուն ավելի է, քեսապ քյուղ է, քյուղակացենք։ Հալեպի այն մենք ունենք շատ լավ մարզիկներ, բայց դժբախտաբար այս դարի սկսանք ավելի հետևել եւ ծերնակներ կամ սպորտի վերապերյալ խաղեր, մրցաշարքեր ավելի թափ զորավոր էր, լավ էր։
3 դարի է բավական գեցած էինք, այսինքն ագուկները նույնիսկ չգրցանք, բայց այս դարի շատ 1 դարի արդեն բավական լավ աշխատին կոր։ Մզդիկները սածին, բայց մենք արդեն 3 ամիս է բոլոր մարզանքներու փորձերը գնենք կոր, 3-ին 4 ամիս եղավ, կպատրաստվենք կոր, անանք որ ինչ որ արդյունք կա լավ է, կոհենք, կարևորը մեր մասնակցին է։ Ես տրան էի գալիս արդեն, համայկական խաղերը ձեզ համար ավելի մարզական նշանակություն ունեն, թե այլ խորհուրդ, այլ նշանակություն, այլ իմաստ ունեն ձեզ համար։ Մարզական ունեն, երկրորդ, ինչպես մեր երիտասարդները խոսին, բոլոր հայ երիտասարդները բոլոր աշխարհի կողմ են ծանոթացում այդ երիտասարդներին, այսինքն աշխարհի բոլոր հայերը մեկտեղ հավաքված են, այսինքն ամենամեծ ուրախությունն է մեզի համար։ Եվ մենք իբր բզդիկ գյուղ, կեսապ, որ ամենը փոքր գյուղն ենք։ Բզդիկ գյուղ, բայց ամենը մեծ։ Մեկ ու կես տարի առաջ ամբողջ աշխարհը շատ մեծ կենտրոնում է։ Այսինքն շատ մեծ բան էր մեզի համար, որ այդ երկրի մեկ ծայրեն մենք ասպատերազմի ժամանակին գրցանք Օսկալի Վասկան, հայերու հետ ծանոթանալ կամ այսինքն նորություն է մեզի համար, շատ մեծ ուրախություն։ Հասցրել եք շփվել, ծանոթանալ։ Անշուշտ, անշուշտ նկարվել, այսինքն ինչպես երեք Մոնտրեալ, Կանադա, Կուետ, այնտեղ որ կեսապսիներ ներկա են, բոլոր ուզեցին գալ, բարևներ, նկարներ, հիշատակներ իրարու, լավ բան է, լավ սկացում էր։ Դուք ինչ կասեք ես խորհրդի իմաստի մասին համայնքը։ Մենք քիչ մշփացած ենք հալեպցիները, ինչու ասեմ, քանի որ հալեպի մեջ ընդհանրապես մենք լավակույն, լավ սպորտի, լավ գիտության լավակույն դերերը կրաված ենք, վարժված ենք միշտ հաղթելու։ Բարդության շատ չենք սիրում բարդվել։ Ոչ, չենք սիրում։ Եմ միշտ գրվին կպատերազմին հաղթել։ Բայց դժբախտ է պարաս 3 դարին, որ աս վիճակին է, գուզենք միշտ հաղթել։ Մենք դղոց խումբը շատ լավ է, աղջիկներն լավ են, տենիսն լավ է, բայց նայենք ինչ արդյունք պիտի տանք։ Նմանապես մենք էլ աշակերտներս, որ դարիները հաղթած են կամ աս պատերազմի բերումով հաղթած են, բոլորն էլ հավաքվեցանք, դեսնվեցանք, շատ ուրախ մտնոլոր դեր երեք, այսինքն բոլորն էլ հիացած էին պատրաստության վրա, ինքը ինքնին արդեն մեր նպատակն է Ղարաբաղ, Հայաստան և Սփյուռքահայերը հավաքվին և իրարու հետ մեգարաստայի դա եռամիասնության Ղարաբաղ։ Բացման առավելությունից ի՞նչ տպավորություններ ստացաք։ Շատ մեծ տպավորություն, շատ-շատ մեծ, շատ մեծ ահավոր պատրաստություն, դարբեր պամուներ մեզի համար, ամեն երկիրները, բոլորը քեզի դարբեր աչքով գնային, տուն իրենց դարբեր աչքով գնայիս, ասի ուրդեղ են է, մարզիկ ուրդեղ են է, ծանոթացումները տաշտի մեջ, աշխատանքը մեծ, որ մեզի համար նորություն էր, 6-րդն է, բայց մենք առաջինն է, որ կմասնակցինք, որ շատ-շատ լավ պամուներ մեզի համար, շատ լավ էր, ես անգերց գուզեմ կեսաբի անով, մեր խումբի անով շնորհակալություն հայտնել համահայկականի բոլոր անդամներուն, որ մեզի աս հանկիստ ձևով, աս լավ ձևով պատրաստեցին մեզի աշխարհը, մենք գրցանք ներկա լալ, կոնե մեր գյուղին անունը ձևով մը բարձր բահենք, ուսամ լավ դեղերա կպերենք, լավ նշել։ Գյուղի անունը շատ մեծ անուն է։ Անշուշտ մեր գյուղի անունը միշտ բարձր է։ Իսկ Հալեպը առաջին անգամ չի։ Ոչ, Հալեպ միշտ կմասնակցի։ Միշտ մասնակցի։ 6-րդ դարին է, 6 անգամ նա մասնակցել։ Դուք 6 անգամ էլ եղել եք։ Ոչ, ես առաջին անգամ եմ եղել։ Այո, բայց դպավորությունս իրաբես։ Մենք Հալեպ այս տարի ունենք մրցաշարք 11 հայկական դպրոցի միջև, բոլոր խաղերը գային լողեզատ, ջադրակ, պինպոն, բասկետ, տենիս, քորձ անդանելի է, աննորմալ աշխատանք կուզե։ Իսկ որ դուք աշխարհի 4 կողմեն բոլոր հայությունը հրավիրած եք եւ գյուրասիրեք, դաղանտավոր գործ է, իսկապես։ Իրենց դեղերը, իրենց բանթոկները, կամ նույնիսկ ստադիումի մեջ, որ իրենց դեղերը պիտի դասավորվի, շատ մեծ գործ է, շատ անդանելի է։ Այսինքն մենք 11 դպրոց եւ այդպես չարչարվեցանք, դուք շատ շնորհակալ ենք բոլոր աշխատողների, համահայկականի վարչության, իսկական Հալեպի կողմին շատ մեծ շնորհակալություն եւ ծեր հյուրասիրության։ Շատ խոսքով բացման տպավորություն, բացման արարողությունից տպավորված եք։ Շատ մեծ։
Իսկ կեցության մնացած բոլոր հարցերը նորմալ լուծված են, հա? Շատ նորմալ է։ Այսինքն երբեք դժգոհություն կամ քանքած չի գա։ Նույնիսկ որ մրցումներ ու գերտանք երթևեկները ամեն ինչ մեր դրամատուրգիան տրանսպորտային միջոցներ, կեցության հնարավորություններ։ Ամենը շատ լավ։ Մեր այդ պատասխանատուները դան Հայաստանն։ Շատ լավ ծավալի գոտնեն, շատ լավ։ Մեր այդն են։ Մեր ձիդ ընդանիքի վես եղան։ Ամեն ինչին գոտնեն, ամեն հարցումի, ամեն բանի։ Իսկ կեցության դանա շատ լավ է։ Բոլոր սուրյացիներս մեկ դեղ ենք։ Լավ ենք, հանգիստ ենք, ուրախ ենք։ Իսկ ինչ տարբերություններ եք զգում աշխարհի տարբեր երկրներից, տարբեր երկրներ, տարբեր քաղաքներ, տարբեր մշակույթներ, հա։ Միակ նմանությունները, այսինքն նույնությունն այն է, որ բոլորին, հա, բոլորս այն։ Գարձեմ տես համայական խայրուն բադակնալ ադի բիդի ասին բոլորս այն, չիգա դարբեր քույներ ու հայ։ Բոլորս այն։ Եվ այդ վերնակրին դա կուքանք խանք։ Բոլոր ագունքներ են գնում, այսինքն Հալեբի մասնակցությունը գա բոլոր ագունքներին։ Բայց մենք հոս վերնակիր տրածենք, բոլորս հայենք, ասինչ ագունքեն չի գա։ Այսինքն այլ պետք է միասնություն, չէ՞, դարձեմ։ Լավ, ես մեր զրույցի սկզում նշեցի, որ մենք հրավիրել ենք այն համայնքների, պատվիրակությունների, պատասխանատուներին, որոնք վերջին տարիներին, վերջին 1-2 տարում համայն հայության ուշադրության կենտրոնում են։ Երևի Հալեպի մասին նախ խոսենք, որովհետև Հալեպում մինչև հիմա էլ, հա, լարվածությունը շարունակվում է, մենք անընդհատ տեղեկություններ ստանում ենք մեր այնտեղի սեփական թղթակիցներից, նույնիսկ այս վիճակում, այս պայմաններում կարողանում են թղթակցություններ, ռեպորտաժներ պատրաստել, մեզ ուղարկել, մենք այդ ամեն ինչը հաղորդում ենք, մեր հեռուստադիտողները գիտեն, բայց առաջին ձեռքից լսել է այլ իմաստու տպավորություն ունի։ Հիմա ինչ է կատարվում Հալեպում։ Ես պիտի խոսեմ Հալեպի մասին շատ գարչ։ Հալեպ ուրեմն օղակ մի եղած է։ Մենք հայերս և բոլոր ժողովուրդը հանգիստ կապրենք։ Մենք ոչ բագաս ունենք, մի քիչ դժվարություններ ունենք, էլեկտրագանություն, ջուր, բայց մեզ գաբահովեն գրծածնուն չափ, անշուշտ պատերազմը ադի պետք է ընդունենք։ Միտի չի ամեն նորմալ կյանք անգարելի է որը լա։ Մենք պատերազմ ենք և մենք սիրահաժար կամքով կապրենք մենք Հալեպ։ Մենք Հալեպ մեր գործերը, բաշտոնները լրիվ կգադարենք, մեր դպրոցները, ագունքները, բոլորը բաց են, գտնունի մարզիկներ, փորձեր, մեր դասավանդությունը նորմալ է, աննորմալ բանը չի գա։ Առաջին դարին քիչ մշվարած վիճակ ունեինք բոլորս, այդ էլ չէր մինչ հիմա գշարնակվի, արդեն ան որ չի դոգած ճամփորդեց, բայց այդ որ հոն իր դունը աբահով է և մենք, այսինքն միակ հարց մգա որ դուրս են հրթիրներ գնեդեն, քանի որ մենք հոն հանգիստ կապրինք, իրենք չեն ուզեր հանգիստ ապրիլ։ Մեր կով գսեն, որ օրինակի համար իրարանցում գա ոչ։ Միակ մեր վախը հրթիրները, որ դուրսեն գուքան, թե ոչ մենք ժողովուրդը այլևալ գրոնքներ, այլազան գրոնքներով մենք շատ հանգիստ կապրենք, երբեք դժգոհություն չունենք։ Հրթիրների պատճառով նաև կորուստներ ենք ունենում։ Այո։ Վիրավորներ, ինչքան զոհեր։ Այո, մահ, նահատակվող շատ գա։ Իսկ ջրի, էլեկտրականության, ինտերնետի հարցերն արդեն կարգավորվել են ինչ-որ չափով։ Ես մեկ շաբաթ եղավ հոսեմ, Չիկալես էլեկտրականությունը շատ դգար էր, ջուրն ա դգար էր, բարեբախտաբար գարավարչունը դեղեր հատկացած է, ձորակներ, որ գրնան երթալբերել։ Այո։ Ջուրը հորեր փորած են, այո, ջուրը հորեր փորած են, ընդանիքներ, զավակները գերտանը գրեն ջուրը։ Մի քիչ դժվար է, քիչ մտ դժվար պայմաններու է, բայց գարձես նայլևս վարժվեցանք, 4-րդ դարին է վարժվերենք։ Էլեկտրաէներգիան արդեն կամաց-կամաց վերականգնվում է։ Այո, գարձեմ, պիտի լավանար, երբ որ ես հոս եկա, լսեցի, որ Չիկալես, պիտի լավանար։ Չուրնալ, օրինակ գուդան 2 օր անգամը, ամեն մարդ գամբարե էր դունը, այսինքն միջոցները մեկ խոսքով ամեն ժողովուրդը կդաձեն։ Ինտերնետային կապը։ Ինտերնետային դա ժողովուրդը գարավարչունը ուրիշ միջոց կդա, որ 3G է կամ GPRS, արդեն եւ շատ այսին հարմար քինով ժողովուրդը արդեն բոլորը ադի կործածել։ Իսկ մնալու, գնալու այդ տրամադրությունները ինչպիսին են համայնքում։ Ասի չէ, հա, ով որ գմնա արդեն
իր գամքովը մնացեր Ալեպ։ Ասեն մեկը մեզի չստիպեր, ելեք գամ մնացեք։ Բոլորը մարդ, այս ամեն մարդ ինք անգախ իր դրամատությամբ գամ որոշումով գարնե։ Իսկ ընկերներ, ծանոթներ, բարեկամներ, որոնք այս օրերին Հալեպից տեղափոխվել են Երևան, այստեղ առիթ եղել է հանդիպել շփվելու թե դեռ ոչ։ Անշուշտ, այո։ Բոլորն ավ շատ կոհեն, բայց անշուշտ իր ձնտավայր ամեն մարդ կարոցած է իր դունը, բայց ոչ շատ կոհեն։ Կոհեն։ Վստահվոր, թե ոչ կվերադառնային Հալեպ։ Հա։ Ով որ թշկո է գել։ Դե միգուցե սպասում են մինչև իրավիճակը մի քիչ բարելավվի, նոր վերադառնան, կան այդպես թե ավելի շատ հակված են մնալու։ Ատկան չգիտեմ, իրենց անձնական որոշումներն է չեն, այսինքն չեն սիրում։ Ամեն դեպքում հանդիպել են։ Իրենք չեն գիտեր, իրենք չեն գիտեր, այսինքն ցավալի է սուրյայության վիճակը։ Մեզի համար աս եղավ թշնամին երկրորդ անգամն է մեզ աս վիճակի գասնը Թուրքը։ Բավական լարված իրավիճակ է մինչև հիմա։ Բայց այդ կոմքը ուժը կա, որ մինչև հիմա, ասենք մենք, ես որ լսում եմ, համայնքային կյանքը շարունակում է իր բոլոր հնարավորությունները։ Այսինք վարժվեցանք վիճակին եւ հայերը սկրետեմ զավակները, որ մանկապարտեզ են, արդեն գղրգեն, դպրոց կուղարգեն։ Մանկապարտեզած քիշեցի, վերջին շրջանում խոսում էր Հալեպում ծերանոցի եւ մանկապարտեզի, թե մանկատան վիճակի մասին, որ մի փոքր բարդ վիճակում են հայտնվել, հա։ Հոգեգամ վիճակ, թե ոչ։ Չէ, արդյունքական ծառայված են արդեն, իրենց վայրեր ունին։ Դեղափոխվեցան եւ ուրիշ վայրեր կացին։ Մանկաբարձ նմանաբես տշպախտա բար մեր դպրոցը ջեմարան վտանգավոր զոնի մեջ կգտնվի նոր քյուղ։ Հոնդերեն 3 դարի նոր քյուղից եք։ Ոչ, ես ուրիշ դեմ, բայց մեր ջեմարանը նոր քյուղն է, դերը իր վայրը նոր քյուղը կգտնվի։ Արդեն դերափոխվել են Գյուլբենկյան դպրոց։ Գյուլբենկյան դպրոց գլա 4 դպրոց միասին տասավանդությունը յետ կգսկսի նախագրտարան ուրիշ դպրոց Զավարյան եւ Մանգաբարդես։ Այսինքն մեր հոնդե բադասխանադուներն ալ Հալեբի բավական օգնեցան եւ աս գայուն վիճակին հասցուցին տասավանդության մասին։ Խոսք տասավանդության մասին է դպրոց։ Ինչ ասեմ, դա աստված շատ արագ կարգավորվի այս դժվար իրավիճակներից դուրս գալ։ Դուրս գալ։ Հիմա դառնանք քեսապին, հա, քեսապը մի քանի անգամ նշեցինք, փոքր գյուղ է, բայց անունը շատ փոքր հայրենիք։ Փոքր հայրենիք, հա, եւ ասում են քեսապը փյուրք չի։ Չէ, փոքր հայրենիք է քեսապը, որտեղ փոլորը հայ են։ Շատ հայ են, այսինքն 155 հայ են քեսապի մեջ։ Ադի մեզի համար փոքր հայրենիք է։ Օրեն, այսինքն։ Իրավիճակը տարի ու կես առաջ, տարի ու կես առաջ, հա, ինչ եմ սխալ, տարի ու կես։ Այո, տարի ու կես։ Մարտ 21-ին 2014-ին ելան։ Մարտ 21-ին արդեն այդ իրավիճակն էր, բոլորը տեղափոխվեցին Լատակիա, բան չէ։ Այո, Լատակիայի եկեցին, այո։ Հայկական եկեցին Լատակիայի, տեղափոխվեցանք։ Երեք ամիս գնացել, հա։ Այո, բոլորը, բոլորը։ Բոլորը քեսապսին դուրսան։ Երեք ամիս։ Գնալու ժամանակ հույս ունեիք, որ հասնիկ հավատում եք, որ նորից պիտի վերադառնա։ Այո, որտեվ ոչ մեկ անց իր աբրանքները, այսինքն իր հագուստները կամ կարևոր աբրանքները, շատ էր նույնիսկ իրենց թուղթերը, նյութական ամեն տեսակի բաները չկեցին դուն, որտեվ միշտ գլար զդիկ զարգեր եւ մեկ ժամ, երկու ժամ է լուծվեր հարցը։ Եվ այդպես էլ եղավ, ուրբաթ եղավ հարցը, ուրբաթ արդու կալեցինք մենք, իշնանք ձնողները, դիգինները բոլոր իրան դղակը կեսապ մնացին։ Գեսորը հետ ուրբաթ շատ լավ էր հարցը։ Ուրեմն խոսեցան, որ տողմնան դիգինները եւ բզդիկները Լատակիա վաղը գելեք բամաչիկա։ Երկրորդ օրը, այո, երկրորդ օրը շաբաթ արավոտում զորք տալու դեր ամեն բան լավ էր, մինչեւ Թուրքիան իր, այսինքն իր օկնությամբ գրցան շատ ահավոր տիվերով մտնալ։ Սկսան քաշվիլ բոլորը դղակը, շաբաթ գիշեր ուրեմն արդեն բոլորը Լատակիային։ Մնացած այն մի քանի հոգիներ, ձերուկներ, ասենք մի քանի անցիկ մնացած այն, որոնք անոնկարին եւ Թուրքիա դարին իրենց։ Վերջը մեկ ամիս վերջ, մեկ երկու շաբաթ վերջ, ամեն մեկը մեկ տեղ եկավ։ Հդանք հավաքվեցան։ Այդ օրերին զգում էիք ամբողջ հայության, Հայաստանի ինչ որ հոգեվոր կամ նյութական ինչ որ աջակցություն։ Բոլորն ապաղտի բերում, բոլորն ալգրցան մեզ հատ օգտագարություն դալ, լանյութական, լապարոյական, բոլոր երկիրները, բոլոր հայերը, այսինքն։ Իսկ մեր սեյֆ քեսա բոլոր։ Այո, սեյֆ քեսա, բոլորը մեզ օգտակար դարձան, բոլորն ալ, ես գուզեմ ոստեղեն շնորհակալություն հայտնել բոլոր անոնք, որ թե նյութական, թե պարոյական օգտություններ դվին քեսաբի,
Ընդհանուր հայության, այսինքն, բայց ես կեսաբի անով ուզեմ խոսել, մինչև այսօրս, մինչև այսօր, մինչև համահայկական խաղերի մեզ դիկներին, որոնք գրցան մեզի օգնել, շնորհակալություն կհայտնեմ ոստեղան, կեսաբի բարակային լավ է. Հիմա ինչ վիճակ է կեսաբի, կայուն վիճակ է. Շատ ավելի լավ, շատ ավելի լավ, այսինքն դպրոցական կյանք, եկեղեցիներ, որ վարած էին, արդեն ինչպես տեսակ, բոլոր նորոգվեցան, դպրոցը դեպի լավ, այսինքն արդեն դպրոցը այս դարի փակեցին, հետ նորաբիդի սկսին, ակումբները իրենց աշխատանքները գտան 5 օր, այսինքն բոլորը, եւ ամենամեծ ուրախությունը, որ կեսապ չի բարբվեցավ, այսինքն կեսապի ժողովուրդը յետ կեսապ դարձավ, ադի մեզի համար ամենակարևորն էր, ամմարդ իր հողին կնաց, իր աշխատանքին կնաց, անշուշտ դժվարություններ կան, որտեվ ոչ մեկ բան չի մնացած, ոչ մեկ ունդունա, մեկ մուսին օգնելով, ձերք ձերքի դալով, գործենք, որ եւ պիտի գրնանք, եթե 5 հեսաբը դարձնել։ Ամենակարևոր, որ մարդիկ չգնացին, վերադարձան քեսը։ Չելան դուրս, չելան դուրս, այսինքն մեկ երկու երդասարդ ըստի բողական ելան, ստիպված ելան այս իրենց անձնական բաներով, բայց 199 նորից կեսաբի հայերը կեսաբ են, այո, նույնիսկ շատ էր, որ Հայաստան է գան, Բեյրութ է գան, շատ մի երկիներ կացին, բայց հետ վերադարձան իրենց հողերուն, հետ իրենց աշխատանքին, լավ է, շատ լավ է, շատ մեծ, կսեմ չէ մեզի, իրենց համար ուրախություն էր ասամ հայկականը, մեզի պետք էր, իպր կեսաբ, իպր հայ, հալեբի մեջ, ասպես դիկները պետք էր, ասի երդասարդներում պետք էր ասի, եվ ադի իրականացավ, հիմա իրենք, ասինքն տելևիզիոններեն, տիվիներեն, չի դարգորաս բաները, Facebook-ով, ինտերնետով, ամեն նկարները, դեղը դեղին, բոլոր կեսապցները գտիդեն որ մեզի, ամսենք բոլոր սուրյա հայերը գսպասեն որ, այսինքն վարգյան վարգյանի, որ դիդեն այդ նկարները. Կարևորը դրանք են, ավելի շատ ոչ թե մարզական արդյունքները հավտունեք, չէ՞։ Չնայած Հալեպի համար չէ, Հալեպն ասում է, չէ, մենք պիտի հավտունենք։ Հալեպ մարզական, որովհետև Հալեպ ունեն մարզական հոմենտմեն, հոյեջը, Սուրյո, այո, ունեն։ Բայց կեսապ չունեն։ Հետո իրանք փորձել ունեն այդ հոմենտմենի, հոմենտմենի ուսումներ անցած տարիներ, միշտ ամառ, իրենց դաշտերը դրամատրեցին, այսինքն որ հիմա հայկական խաղեր ունենք, փորձեր ունենք, եւ մենք աստղեր ունենք Սուրյո մագարտակով, որ ունենք, օրինակ, մենք մեր կով մարզիկներ կամ բացակայ են մեր խումբի մեջ, եւ մեր խումբեն կամ բարեկորձային կամ ջեմարանեն արդեն երկու տարի առաջ քաղտած են Ամերիկա կամ Կանադա, եթե անցերը մարզիկներ մեր հետ լայն, շատ լավ արդյունքներ բիգնային, դժբախտ ապար քաղտած են։ Ոչինչ, ոչինչ, իրենք անկից տող մնանում։ Համայկական խաղերից, զուտ սպորտային մրցումներից զատ, դրանից դուրս ինչ եք նախատեսում Հայաստանում, չգիտեմ, ինչ որ հանդիպումներ, այցելություններ, հա, ինչ եք նախատեսում, կա այդպես։ Մեր բարակային մենք կեսաբեն կծած էինք, հա, արդեն նախատեսել էինք, այո, կծած էինք, որ երթանք այցելենք դեսարժան վայրեր, այսինքն Հայաստանի, մեկ անգամ կացինք ռինգ բդույթներ, կեղարդ, կարնի, կարնի կեղարդ, արդեն, այո, ձիզերնագապերտ ունենք, Երապուլուր, Սարդարաբատ, Սևանալի, Չերմուկ, աս բոլոր դեր Երապուլուրը սի պիտի երթանք արդեն, Ղարաբաղ ուզեցինք երթալ, բայց քիչ-մոտ հոգնություն է, այսինքն երկու օր ուզենք երթալ կալ եւ հոմ բդիլ, մի դի փորձենք այդ աշխատանքը գտանին կոր, բայց չենք գիտեր, եթե պիտի հաջողցնենք կամ ոչ, բայց Երևանի մեջ արդեն բավարար բդույթներ կան, բավական երդասարդները ուրախ են Երևանի մեջ, նույնիսկ բանտոգի մեջ բոլոր հայերս, բոլոր հայերս միացին են, չենք տեսած, այսինքն շողիկը իմ օրիորդս եղած է, ես Հալեպ ուսանած եմ, ես ջեմարան ուսանած եմ, իմ օրիորդս եղած է, եւ ես չէի հիշերն օթելի մեջ ծանոթացանք, հետո հիշեցի, այո, հիշեցի, բադազի արգազով ու հիշեցի, հիմա միսը չէ, բայց ո՞վ ասի, ի՞նչ ասի, արգազի, լավ, հետո ինձ կպատմեք, հա, առանձին, դուք ինչ եք նախատեսել Երևանում, Հայաստանում, այցեր, հանդիպումներ։ Մենք բարեբախտ ապար կամ չեմ գիտեր ինչ ասեմ, մեր թիվը շատ մեծ է, մեր մասնակցությունը սպորտի, մենք ունենք տենիս, պինպոն, բասկետ, աղջիկ դղա, ֆուտբոլ, արդեն լման օրը արդվնե այսօր մրցումներում մեջ ենք, երեք մեր առաջին օրներ բացումներ, որևէ մեկ բնույթ չի գրցանք ընել մինչ հիմա, մենք շատ ջոխ է, իրենց խումբը բզդիկ է թերևս, իրենք ավելի ժամանակ ունեն բդելու, մենք դագավին, կրետե բանտոգի մեջն ենք։
Լավ, ինչ եք տանելու Հայաստանից, Երևանից? Բարևներ, հայրենիքի գարոտ եւ մեր սենք երդասարդները, որ պիտի փայլին սենք, գնալ փայլին մեր մարզիկները, լակեսապ, լալեպ, լակամշլի, որ մեր հետնեն, փորձարություն մեզի համար, կաչալերանք, որ երդասարդները ետաս մարզական խաղերուն մաս կազմեն, որ 4 տարի վեշ նոր են գհամայական խաղեր, որ նոր են գրնանք մասնակցիլ, այսինքն շատ մեծ բան է երդասարդները կեսա, որ չի գրծամ մասնակցիլ մեր հետ, այսինքն իրենց մեջ հատ ուժը գա, որ իրենք պիտի մասնակցին, պիտի գրնան, ամեն բան, ամեն ուժ մեջ տեղ բերել, որ իրենք հարաճի գային մասնակցիլ, մենք հատ խոստումները գուտանք կոր իրենց, մենք ալ մեծ աշխատանք պիտի դանենք, այո, որ հաջորդին մասնակցինք և գրնանք ավելի լավ, ասենք, դեղեր հասնինք, ավելի գտնանք լավ բաներ անել, այսինքն գտնանք լավ պատրաստություններ բերել։ Գիտես, պայմանները դժվար են, մեր գարելության լան չափ գրծանք աշխատանք բերել, այսինքն ամեն ինչ տապեցինք մենք եւ մեզի օգնականները շատ մեծ ինչ տապեցին, որ մենք գտնանք հոս հասնել անշուշտ Հայաստանի ալոկությամբ, համահայկականի ալոկությամբ, որ մեզի գրծան հոս բերել եւ ամենեն տիրություններով, ամեն լավ բաներով մեզի գրծան հոս բերել։ Ես գուզեմ շատ շնորհակալություն հայտնել իրենց խումբի անունով եւ կեսաբի անունով հատկապես։ Եվ ասիալ փոքր նվերմն է կեսաբեն։ Ու, ասի մեր լոգոն է։ Մեր կեսաբի լոգոն է ասի։ Շնորհակալ եմ շատ։ Ինչ եք տանելու Հայաստանից, Երևանից, Հալեփ։ Հիշադակներ, շատ լավ հիշադակներ։ Եվ լավ խոսքեր, լավ ժամանակներ, ուրախ օրեր, մի դի հիշենք միշտ Հալեփ։ Եվ մի դի պապակին 4 տարի վերջ ետ ներգանալ, մեր մարզիկները ավելի լավ թափով, ավելի լավ մարզված։ Եվ իհարկե պայմանները ներեն, այո, խոսքուդան, որ ավելի լավ արդյունք մի դի բերենք։ Եվ իհարկե շատ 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 նոր ծանոթություններ, նոր ընկերներ, աշխարհի տարբեր երկրների հայերի։ Աս Facebook-ով ավելի գրնան գաբվիլ իրար հետ, իրար ծանոթանան և շարնակվի ադնգերությունը։ Ուղագի մեզի ասի հավակական գյանք մնդե պոլոր աշխարը չորս կոմեն, անցերգա, որ մորսված են, իրար մորսած են, գանտիբինք, շատ աջելի են։ Ինչպես որ շանտներ ձեր մորսած։ Այո, անցիկան, որ լեզուն մինսկ մորսած են, մեր հետ կպործեն, որ հայերեն խոսին, որ ասկացվեք իրար հետ։ Ճիշտ։ Լավը, լավը սկացում, որ ինքը կպործեք, որ հայերենը, որ ինքը չի կործած էր, որ երկրի մեջ, հոս փորձեք, որ մեր հետ խոսիլ հայերենով, դարպերը, դարպերը սկացում է։ Օրինակ երեք ֆրանսացի մարզիկ, մը ֆրանսերեն խոսեցավ, քիչ մը հայերեն և անգլերեն հետս խոսեցավ, որ իրար հասկացանք։ Դե տարբեր երկրներից, տարբեր մշակույթներով, տարբեր լեզուներով, բայց հոգին նույնն է, հա, ազգությունը նույնն է, հայերի միասնությունը։ Դե, շնորհակալություն հայտնեմ ու ձեզ հաջողություն ասեմ։ Մենք շնորհակալություն Երգիր գա մեդիականին, որ մեզ ընդունեց այսօր։ Երգիր մեդիա Polornet։ Շնորհակալ եմ։ Այսքան է սա երկրի հարցի ծրագիրն ու ես այսօր զրուցում էի համահայկական խաղերում Հալեպի պատվիրակության պատասխանատու Շողիկ Շահրոյանի և Քեսապի պատվիրակության պատասխանատու Շանթ Լնթյանի հետ։ Լավ մնացեք։